Mr. Line, Hum of Jur, Pat McCann, Ahpurits. Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպում ենք պահանջում, որովհետև մենք Ալեն Սիմոնյանի հետ հանդիպել ենք, որևէ հարցի պատասխան չի տրվել։ Հիմա մենք փորձում ենք գրավել Նիկոլ Փաշինյանի ուշադրությունը, որպեսզի ինքը գա եւ մեր հարցերին պատասխանի, ինչու են մեզ խորհրդարանից դուրս անում։ Սա մեր աշխատավայրն է ու մեզ չեք կարող այստեղից հանել։ Օթյակում թույլ է տրված, որ մենք աշխատենք։ Մենք որևէ վատ բան չեն գրել մեր ակցիանի ընդհանրապես մենք ուզում ենք որ պարոն Փաշինյանը մեր հարցերին պատասխանի այսքան բան մենք որ հիշեցնենք որ Ալեն Սիմոնյանի հետ հանդիպումը արդյունք չի տվել որովհետև բոլոր սլակները եւ վեկտորները ուղղվում են կոնկրետ մեկ մարդու
մենք հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանի հրահանգով, հանձնարարությամբ կամ հորդորով է այս սահմանափակումները մտցվել մեր նկատմամբ, եւ մենք հիմա փորձում ենք գրավել Նիկոլ Փաշինյանի ուշադրությունը, որտեղ կառավարությունը ամբողջ կազմով այս պահին այստեղ է գտնվում դահլիճում, եւ եթե հարգարժան անվտանգության աշխատակիցները ասում են գնացեք այլ վայր, այլ ավելի հարմար վայր չկա։ Խոսքը խորհրդարանի մասին է, մենք խորհրդարանում ենք մեր աշխատանքը սահմանափակվում, մեր տեղաշարժը, եւ իրանք էլ հիմա խորհրդարանում են, այս որոշումը կայացողները խորհրդարանում են, հիմա ելույթ են ունենում։ Քանի որ Նիկոլ Փաշինյանը մեր նախկին գործընկերն է եւ շատ լավ հասկանում է լրագրողի աշխատանքը ինչպես պետք է կառուցվի, հենց դրա համար էլ մենք այսօր որոշել ենք այս ակցիան իրագործել։ 51 արդյունք կտա։ Մենք պատկերացնենք, եթե փորձում ենք այլ ճանապարհ ունենք արդեն։ Բոլոր ճանապարհները մենք արդեն օգտագործել ենք, բոլոր Հրետորական հարց ունեցեմ, երբ Նիկոլ Փաշինյանը բանտարկված էր տարիներ առաջ եւ լրագրողները նրա համար ակցիա էին անում, արդյունք տալիս էր թե ոչ, կարծում եմ այո, տվել է։ Իմ խմբագիրը եւ բազմաթիվ խմբագիրներ, մեր բազմաթիվ ավագ գործընկերներ այդ տարիներին Նիկոլ Փաշինյանի ազատության համար ակցիաներ են արել, կարծում եմ Նիկոլ Փաշինյանը կգնահատի եւ նրանց արածը եւ կհասկանա մեր արածի տրամաբանությունը։ Եվ այսպես ասեմ, մենք սպասեցինք բավականին երկար ժամանակ, սպասեցինք, երբ այս գումարման առաջին նիստը գումարվեց բավականին երկար այն տևեց, մենք փորձում ենք հասկանալ արդյոք որևէ զիջում կլինի, եւ զիջում չեղավ, ընդ որում սկսեցին նախագից մշակել այնպիսի մարդիկ, որոնք ընդհանրապես երբ որ լրագրող են եղել, աչքի չեն ընկել այսպես լրագրողական ակտիվ գործունեությամբ կամ հանրօգուտ գործունեությամբ, եւ հիմա որոշել են մեր փոխարեն, թե մենք ինչպես պետք է աշխատենք, մեր իրավունքները ոտնահարվում են, սահմանափակվում է մեր ազատ տեղաշարժման իրավունքը առաջին հերթին, հետո մենք չենք կարողանալու այստեղ նաեւ հեղինակային այսպես նյութեր ունենալ, հետո ով ասաց, որ խորհրդարանի աշխատանքը լուսաբանել, դա նշանակում է միայն օրինակ քաղաքացիական պայմանագրի падգամավորի հետ խոսել, որովհետև այստեղ շատ բաներ են կատարվում կադրից դուրս, եւ մենք տեսանք նաեւ եւ միջադեպեր եղել Ալեն Սիմոնյան անմիջապես հրահանգեց, որպեսզի ուղիղ եթերները անջատվեն, այսինքն այս քայլը ես կարծում եմ, որ ուղղված է նաեւ հանրությանը, որտեղ հանրությունն է ստանալու սահմանափակված տեղեկատվություն, եւ ասեմ, որ այս ընթացքում մեզ բոլորիս հասկացրել են, որ խնդիրը այստեղ ոչ միայն Ալեն Սիմոնյանի հետ է կապված, այլ առաջին հերթին Նիկոլ Փաշինյանի, որովհետև Նիկոլ Փաշինյանը չի ուզում, որպեսզի երևի Երևան, թե իր падգամավորները ինչ այսպես բազա ունեն, եւ այո, եւ չեն ցանկանում առհասարակ լրագրողների հետ շփվել, այլ չասեմ աշխատասենյակների հետ կապված աբսուրդը, երբ որ ասում են, որ արժանապատվությունը վնասող է, երբ որ լրագրողը թակում է, ուզում է ներս մտնել։ Եվ մի կարևոր բան եմ ուզում ասել բոլոր լրագրողների անունից այս ակցիայի մասնակից, սա քաղաքական ակցիա չէ, սա լրագրողն բացառապես լրագրողական ակցիա է, լրագրողների իրավունքների պաշտպանության համար արվող ակցիա, սա գազի պայմանագիր չէ, որ այստեղ լրագրող աշխատացնելու ժամանակին իջեն եւ քաղաքական ակցիային անում պաստառներով այս դալիճում, եւ հիմա էլ այս դալիճում նստած падգամավոր են աշխատում կամ ուրիշտեղ պաշտոնած զբաղեցնում, խնդրում եմ այս ակցիան չքաղաքականացնել, սա բացառապես լրագրողների իրավունքների համար իրականացվող ակցիա է։ Այստեղ ես տեսա նաև Թագուի Թովմասյանին, որպես արդեն հանձնաժողովի նախագահ, ես ցանկանամ լսել, թե ինքը ինչ քայլեր է ձեռնարկել մեր այսպես տեղաշարժի սահմանափակումների եւ գործունեության սահմանափակումների հետ կապված, եթե հնարավոր է այս կողմ եկեք։ Պետք է Թովմասյան, դուք ինչ եք պատասխանում։ Անել եմ։ Շնորհակալություն։ Հարգելի լրագրողներ, ես տեսա ձեր ակցիան ու բարձացա այստեղ։ Դուք գիտեք, որ ես շարունակաբար բարձաձայնում եմ լրագրողների տեղաշարժի սահմանափակման հարցը եւ առաջիկայում պատրաստվում եմ քննարկում կազմակերպել մեծ, որտեղ ներկայացված կլինեն եւ լրատվամիջոցների ղեկավարները եւ նաեւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները, ինչպես նաեւ ազգային ժողովի ղեկավարությունը, որովհետեւ այս հարցը իսպառ իր լուծումը ստանա։ Ես առաջարկում եմ, դուք ակտիվ մասնակցեք այդ քննարկմանը եւ կոնկրետ առաջարկներով հանդես գաք, որպեսզի հնարավորություն լինի որևէ կերպ այս իրավիճակը շտկել։ Ես ես հասկանում եմ, ես երկար տարիներ լրագրող եմ եղել, լուսաբանել եմ խորհրդանի աշխատանքը, մենք ավանդույթի ուժով ազատ տեղաշարժվել ենք, պատգամավորների հետ արել ենք հարցազրույցներ միջանցքներում, նաեւ սենյակներում եւ ոչ այգում, բնականաբար
ես կարծում եմ, որ այս իրավիճակը պետք է որոշակի փոփոխության ենթարկվի, հաշվի առնելով նաև անվտանգային կանոնները։ Իհարկե, մենք պիտի հաշվի առնենք բոլոր կանոնների խստացումները պետք է պահպանվեն, բայց դրանք չլինեն լրագրողների իրավունքների հաշվին։ Այսինքն պիտի լինի փոխսիչման տարբերակ։ Տիկին Թոմասյանից հնարավոր է օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գալ այս կարգը փոխել, դա ինչ որոշման փոփոխություն ունեցել թե կամ վարչական դատարանում կամ ՍԴ-ում ինչ որ այդ քննարկումը հենց նպատակ ունի քայլերը մշակելու, որ հասկանանք դատական ճանապարհով են գնում, թե առաջարկներ են կանոն եւ ազգային ժողովի խորհուրդը նոր որոշում է կազմում կամ փոփոխության է ենթարկում։ Համենայն դեպս պետք է լրագրողների ձայնը լսելի լինի, եւ ես առաջին օրից ասել եմ, որ առանց լրագրողական համայնքի հետ խոսելու այսպիսի որոշում կայացնելը հղի է ամենատարբեր վտանգներով, եւ դա պատիվ չի բերում ոչ մեզ, ոչ մեր երկրին, ոչ մեր խորհրդանին, առավել եւս հեղափոխական արժեքներ գրող նոր ղեկավարությունը, ովքեր որ մամուլի ազատության ճատագով են ներկայանում, եւ այստեղ կառավարության ծրագիրն է ներկայացվում, ու այստեղ էլ հայտարարեցին, թե Հայաստանում ավելի քան, առավել քան երբևէ մամուլը ազատ է։ Մենք մատնանշում են, որ կարող ենք դիմել նաև դատարան, թե վարչական դատարան, եւ թե սահմանադրական դատարան, այս ուղղությամբ ինչ քայլեր պիտի ըստեղության ձեռնարկվեն, եւ կազմակերպությունների հետ հանդիպում ունեցել եք, որտեղ մենք տեսնում ենք, որ ազգային ժողովի նախագահ փակ հանդիպումներ է ունենում, հայտնի չէ նաև թե ում հետ եւ ինչ նպատակ են դա։ Ինչ նպատակ են այդ հանդիպումները, այսինքն լեգիտիմացման նպատակ են հետապնդում, թե չէ այդ գործողությունը։ Ես չգիտեմ իրենք ինչ են խոսել փակ հանդիպման ձևաչափով, բայց մենք հրավիրելու ենք նաև այն կազմակերպություններին, ովքեր որ հանդիպել են ազգային ժողովի նախագահի հետ, եւ տեղում մեր քննարկումը լինելու է բաց, բոլորը կգա, ձեր կարծիքը կասեք, եւ պետք է մենք այդ քննարկումից դուրս գանք ելքեր առաջարկելով, այսինքն մենք չպիտի հավերժ բողոքենք, պիտի ելք առաջարկենք, եւ դա լինի երկ կողմանի ընդունելի, որ չճճը դուժի եւ անվտանգությունը, եւ նաեւ լրագրողների աշխատանքը։ Իսկ Թոմասյան, այսօր մենք պահանջում ենք նաեւ վարչապետ Պարոն Փաշինյանի հետ հանդիպում, դուք կարող եք այդ հարցը նաեւ նիստի ընթացքում բարձրաձայնել ու հա, ես չգիտեմ, որ նման պահանջ կա, որովհետեւ ծառայողներն են ուղում, ասում են լսելի է։ Չգիտենք միակ մեղավորն է թե ոչ, բայց միակ պատասխանատուն կարծես թե ինքն է, գուցե իր հետ հանդիպենք, որտեղ ուրիշ մարդ չի ստանում այդ պատասխանատվությունը։ Ես կարծում եմ ճիշտ տարբերակներից մեկը կլինի իշխանական խմբակցության ղեկավարին այնուամենայնիվ դիմելը, բայց ես ինգելույթի ժամանակ հնչեցնեմ ձեր բարձրացակը, բարձրաձայնեմ։ Ես պատասխանեցի ձեր ձեր հարցին, որ ես կբարձրաձայնեմ, իսկ ձեր բողոքի ձայնը կարծում եմ արդեն տեղ հասավ։ Ես բերեցի ես ինձ։